Որոնք են Աստվածաշնչի մասերը։ Աստվածաշունչը ոչ թե գիրք է, այլ ավելի ճիշտ գրքերի հավաքածու։ Ընդհանուրը 73 գիրք։ Աստվածաշնչի յուրաքանչյուր գիրք баժանված է գլուխների, իսկ ամեն գլուխ նախադասությունների։ Ոստի թե ուզում ես մերբերում կատարել աստվածաշնչից նախ պետք է գրքի անունը նշես հաջախ կըճատ հետոտաս գլխի համարը ապա համապատասխան նախադասության համարը դրամաբանական է եւ այդպես է որովհետեւ բոլոր տարբեր լեզուներում թարգմանություններում եւ հարատարակություններում դու չէիր գտնի միևնույն բանը որ գրված կլիներ 79-րդ էջի ներքևում իսկ եթե մեկը ասի ծննդոցի 45 գլխի չորրորդ նախադասությունը Բոլորը, կկարողանան գտնել և նույն հատվածը։ Աստվածաշնչի 73 գրքերը բաժանվում են 5 կտակարանի, 46 գրքերով եւ նոր կտակարանի 27 գրքերով։ 5 կտակարանը ունի մոտավորապես 1300 տարիների ընթաց, Մովսեսից մինչև Հիսուսଙ୍କ ժամանակաշրջանը եւ պատմում է իսرائیլի ցեղերի փոփոխվող ճակատագրի մասին։ Աստվածաշնչում ծննդոց կոչվող առաջին գիրքն է Միայն Որ մեզ տալισε Մովսեսից առաջ անցած ժամանակների աստվածաբանական ակնարկ։ Այն պատմում է այս աշխարհի սկզբի եւ նահապետների պատմությունների մասին։ 5 տակարանը կարելի է բաժանել 4 մասերի։ Առաջին՝ Մովսեսի 5 գրքերը հрьяները այս գրքերը կոչում են Թորա եւ համարում են հրյականության ամենակարևոր գրությունները։ Երկրորդ՝ պատմական գրքերը։ Այստեղ հանդիպում են շատ իրադարձությունների եւ նկարագրությունների, որոնք զೇವավորում են իսրայելի ժողովրդի ճակատագիրը դարերի ընթացքում։ Մեծ ཐակավորներ, ինչպիսիք են Դավիթը, Սողոմոնը եւ Այլոք, որոնք այդքանել մեծ չէին։ 5 գտակարանի 3 մասում հանդիպում են իմաստության գրականությունը։ Այդտեղ կան 7 դրքեր, որոնցից ամենակարևորը եւ ամենաերկարը աստվածաշնչում Զագմոսների գիրքն է։ Ծաղმოსները աղօթքներ են, երկեր եւ բանաստեղծական գրություններ։ Հորինվելուց 3000 տարիներ հետո էլ դրանցով դեռ աղօթում եւ երգում են եկեղեցիներում եւ հрья ժողովարաններում։ Մարկարեների գրքերը հին կտակարանի 4-րդ եւ վերջին մասն են կազմում։ Կան 4 մեծ եւ 12 փոքր մարկարեներ, բայց ի՞նչ վերաբերում նրանց արտաքին տեսքին եւ ո՞չ էլ նրանց հաղորդած падգամին։ Մեծը կամ փոքրը Կամպուդին նրանց թողած գրությունների ցավալի հետ։ Մարկարները մեծ թե փոքր ասես աստծո խոսափողն են։ Նրանք ազդարարում են աստծո խոսքը, նրանք հիշեցնում են, զգուշացնում են, քաջալերում եւ հուսադրում են։ Ինչի հույս, նոր ուխտի, նոր կտակարանի։ Ժամանակի լրումին, ինչպես գրված է երկար ու ձիգ պատրաստությունից հետո, Աստված ուղարկեց իր որդուն, ով ծնվեց Բեթլեհեմում եւ խաչվեց Երուսաղեմում։ Հիսուսով նոր ուղտ է կընկվում աստծո եւ մարդու միջև։ Սա նոր կտակարանի գրքերի паլոնակությունն է։ 5 կտակարանի նման, նորը եւս բաժանվում է 4 մասերի։ Առաջին՝ 4 ավետարանները։ Հիսուսի կյանքի մասին 4 տեղեկագրություններ են, թե ինչ ուսուցանեց, ինչ արեց եւ ինչպես փրկեց մարդկությանը։ Հաջորդը գործ քարակելոցն է, արաքյալների գործերը։ Դրանք արցանագրություն են Վաղ եկեղեցու եւ Պողոս Արաքյալի 아라քելական ճանապարհորդության պատմության։ Պողոս Արաքյալի մասին գրությունները գերիշխում են նաեւ Նոր Կտակարանի 3-րդ մասում, նամակներում։ Դրանցից շատերի հեղինակն է նա։ Բոլորը միասին ունենք 21 նամակներ, որոնք 아րաքյալները ուղարկել են քրիստոնեական համայնքերին, նրանց զորացելու, մխիթարելու կամ ուղղելու, ինչպես նաեւ Քրիստոսի հանդեպ հավատը ամրապնդելու համար։ Եվ երկում, որպես նոր կտակարանի 4-րդ մաս, ունենք այտնության գիրքը, որ գրել է Սուրբ Հովանեսը։ Դա ներկայացնում է եկեղեցու անցյալի, ներկայի եւ ապագայի մասին տեսիլքներ։ Այն գրվել է Հովանեսի հունական պատմոսկղզի Աքսորվելու ուտարիներին։ Հովանեսը արաքյալներից վերջինն է մահանում։ Նրա գրքերով ամբողջանում է քրիստոնեական աստվածաշունչը։ Սրանք են աստվածաշնչի տարբեր մասերը, Եվ եթե կարողանում ես հիշել այդ բազմաթիվ գրքերի հերթականությունը, ապա ավելի շուտ կգտնես քո փնտրածը։